Երևանի քաղաքապետի խոսնակ Հայկ Կոստանյանը հերթական հանդիպումն է իրականացնում լրագրողների հետ։ Հարցերի առյուծի բաժինը կարմիր գծերի թանկացումների վերաբերյալ է, ինչու քաղաքապետարանը չի ընդունում, որ թանկացման հետևանքով կենտրոնն այդպես էլ չբեռնաթափվեց։ Ոչ ամբողջապես դա Երևանի քաղաքապետարանի կողմից կատարված աշխատանքը այս պահին տեսանելի է։ Ես կարծում եմ, որ առաջիկայում, երբ որ արդեն ավտոբուսների համար առանձնացված գծերի քանակը ել ավելի կշատանա, մենք այդ փուլից սկսած արդեն կարծում եմ շատերս կհամոզվենք, թե ինչի համար էր դա արված եւ առաջիկայում արդեն հունիս ամսվա ընթացքում մի շարք փոփոխություններ ենք արդեն ունենալու եւ կարծում եմ այդ մասով մենք նոր դրական փոփոխություններ կտեսնենք քաղաքում։ Երևանի քաղաքապետարանում կարծում են, որ վճարովի ավտոկայանատեղիների վճարների բարձրացման արդյունքում կենտրոնում բեռնաթափում նկատվում է, վարորդներն ավելի քիչ են կայանման համար տարեկան փաթեթներ ձեռք բերում։ Հայկ Կոստանյանն անդրադառնում է քաղաքապետարանի աշխատակիցների մասնակցությամբ քրեական գործերին, տեղի ունեցած որոշ ձերբակալությունների հետ համակարծիք են, որոշները խնդրահարույց են համարում։ Հիմա եթե նույն օպերատիվ հետախուզական միջոցառումները, այսպես ասած, այն պարբերականությամբ, որ վերջին շրջանում եղել են Երևանի քաղաքապետարանում, լինեն այլ կառույցներում, ես չեմ կարծում, որ օրինակ դուք նոր վերնագրեր գրելու նյութեր չեք ունենալ։ Հանրային տրանսպորտի ուղևորցի դեմ ակցիաների արդյունքում թերհավաքագրումներ են եղել, ինչի հետևանքով հնարավոր չէ գնել նախատեսված շարժակազմի մեծ մասը։ Մեր ընդդիմադիր գործընկերների ջանքերով հասարակական տրանսպորտում ստեղծվեց մի անհասկանալի եւ ինչ-որ չափով նաեւ անկառավարելի վիճակ, որը հասցրեց մի կետի, որ արդեն ներկայիս 5 ամիսների ընթացքում փաստացի Երևանի քաղաքապետարանի կողմից, այսինքն Երևանի ավտոբուս ՓԲ, մետրոպոլիտեն, նաեւ էլեկտրական ավտոբուս ՓԲ-ների կողմից ընդհանուր հաշվով ուրեմն հավաքագրվել է շուրջ 6 միլիարդ 30 միլիոն դրամ։ Այս ցուցանիշը չափազանց քիչ է պլանավորածից, ասում է Կոստանյանը։ Արդյունքում ստեղծվել է իրավիճակ, որ նախատեսված 45 տրոլեյբուսից 30-ը հնարավոր չի լինի գնել, քանի որ թերհավաքագրումների պատճառով գումար չկա։ Եթե նման տեմպերով շարունակվեն հավաքագրումները, չի բացառվում, որ 15 տրոլեյբուս էլ հնարավոր չլինի ձեռք բերել։ Ինչը մեր գործընկերներին, ընդդիմադիր գործընկերներին հերթական առիթ է իհարկե կտա ասելու, որ տեսեք, հայտարարեցին 45-ը, բայց ոչ այն 30-ը բերեցին, ոչ 15-ն են կարողանալու բերել, բայց ուզում եմ հատուկ շեշտել, որ ցանկացած հայտարարություն, ցանկացած, այսպես ասած, բողոքի բորբոքում նաև հղիա նման հետևանքներով։ Մինչև տարեվերջ մայրաքաղաքում 400 նոր վերելակ կտեղադրվի, 2019-25 թվականների համար արդեն տեղադրված կլինի 2456 վերելակ, փաստացի կմնա փոխարինելու ևս 1782-ը։ Մանկապարտեզներում գոյացած հերթերը կառավարելու համար էլ շարունակվում են վերակառուցման աշխատանքները։ Ներկայումս 2025 թվականի ընթացքում Երևանի քաղաքապետարանը էներգոարդյունավետության ծրագրի առաջի փուլով իրականացնելու է շուրջ 36 մանկապարտեզի վերազինման աշխատանքներ։ Դրանք իրանց մեջ ենթադրում են ոչ միայն ջրակացուցիչների, ֆոտովոլտային արևային վահանակների կամ լուսավորության առավել հարմարավետ միջավայր ստեղծելու համար, դրանց մեջ նաև կան, այսպես ասած, մանկապարտեզներ, որոնք այս տարի նշածս ծրագրի արդեն երկրորդ փուլում վերակառուցվելու են, դրանք թվով 7-ն են։ Նոր Խարբերդում, Կորիայի ձորում եւ Ծարավաղբյուրի փողոցում էլ կկառուցվի 3 նոր մանկապարտեզ։ Իսկ օրվա ամենասպասված լուրն Արշակունյաց պողոտայի շրջանցիկ ճանապարհի կառուցման մեկնարկն է։ Աշխատանքները այս տարի մեկնարկելու են, կարծում եմ երևի աշնանը ամենայն հավանականությամբ աշխատանքները կմեկնարկեն, ինքը նաև ունենալու է շուրջ 260 մետրանոց կամուրջ, ինչը հնարավորություն է տալու անմիջական կապ 3 վարչական շրջանների միջև, դա Կենտրոն վարչական շրջանն է, Մալացիա վարչական շրջանն է եւ Շենգավիթ վարչական շրջանն է։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։